Այսօր եղել է ռմբակոծություն մեր։ Եղա, առավոտն է կար։ Հաց է, ջուր էին, ինչ ըխկենեք, ինչ ըխկենեք։ Ես մեր տնից բերի, մամային կարել է, Նելին իրա տնից։ Անահիտի հարազատներն ու մտերիմները դեռ Խարկովում են։ Աղջկա եւ Թորան հետ նա պատերազմից առաջ է եկել Հայաստան եղբորը տեսակցելու։ Փետրվարի 28-ին վերադառնալու էր, սակայն նրա տուն դարձը չեղարկվեց։ Ամենօր հեռախոսակապով տեղեկություններ է ստանում նկուղներում պատսպարված հարազատներից։ Նրանք հիմա Սալտովկա թաղամասում են, որ նորեր առաջ է հրետակոծվել։ Сегодня в районе обеда была обстреляна Սալտովկա, это район Харькова. Անահիտի մտերիմներից ոմանք չեն շտապում լքել Խարկովը, ոմանք էլ արդեն դեպի Ուկրաինայի արևմտյան սահման տանող ճանապարհին են, որտեղից Եվրոպամուտք գործելը շատ բարդ է, կուտակումներ, փաստաթղթային խնդիրներ, ծանր սպասումներ։ Անահիտի գործընկերուհու հեռախոսազրույցը այդ ճանապարից է։ Сахмана не кинул, ты на сахмана анснинг. Чепитен морской джампинг. Ուկրաինայում ապրելու եւ աշխատելու հեռանկարը չեղարկվել է նաեւ Անահիտի որդու նորաստեղծ ընտանիքի համար, որդին Ավետիքը ամուսնացել է Խարկովում հնդկուհու հետ, փոքրիկի են սպասում։ Հարսանեկան ճամփորդության էին մեկնել Դուբայ, մի քանի օրից վերադառնալու էին, տուն հաստատ չեն կարող, իսկ թե ուր, իրենց համատեղ կյանքի առաջին կարևոր որոշումը հեռախոսով են հայտնում։ Ինչ որոշի կա, ոչ անուր բդեշտակ։ Մենք ընդգաստան այդ բդեշտակ ես որ հետո։ Անահիտը ապաստան է գտել իր հարազատների տանը Շիրակի մարզի բասեն գյուղում, երկրորդ անգամ է տուն կորցնում, առաջին անգամ 88-ի երկրաշարժին, հետո նա ամուսնացել ու տեղափոխվել է Ուկրաինա, նախ ապրել է Օխոչեի գյուղում, տարիներ անց տեղափոխվել Խարկով, 32 տարվա աշխատանքի արդյունքը նա կորցրեց մի քանի ժամում։ Ուկրաինայից օր եկանք, մտածեցինք հույրի կարգավիճակում ենք, բայց փաստորեն մնացինք փախստականի կարգավիճակում։ Ուկրաինայում Անահիտի ընտանիքի անցկացրած լավ տարիների հիշողությունները կարծես որդու հարսանիքում ամփոփված լինեն։ Այն 5 ամիս առաջ է տեղի ունեցել Խարկովում։ Հարսանիքին մասնակցել են հայեր, հնդիկներ, ուկրաինացիներ, որոնց խաղաղ կյանքն ընդհատեց պատերազմը։ Անահիտն առանց արցունքների չի կարող նայել տեսագրությունը։ Նշում է, որդու հարսանիքի հետ իր կյանքի լավ ժամանակաշրջանն է ավարտվել։ Խնամիներս հնդիկ են հերը, սյա հարսի ստադն է, տղես հարսես, ես։ Անահիտի հնդկուհի հարսի մայրը Գյումրիից է, 88-ի երկրաշարժից հետո էր Խարկովում բնակություն հաստատել, հավանաբար նա այլ ընտանիքով կտեղափոխվի Հնդկաստան, իսկ Անահիտի ցանկությունը մեկն է, գոնե Հայաստանում մի տեղ ունենա, որ ցակուցելիվ եղած ընտանիքը կարողանա ապրել մեկ հարկի տակ։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+